Սիրելի ընկերներ, այժմ ներկայացնեմ իմ հերթական գնումները 5-րդ կատալոգից, որն արդեն արել եմ եւ վերցրել եմ։ Ուրեմն մեզ շատ հայտնի իմ ամենասիրած շարքը Լանգելոտ տղամարդկանց համար նախատեսված Pena для Бритья։ Այս անգամ վերցրել եմ սառնարանի հոտի համար կանխարգելի ճահա այս միջոցը, շարիկներ են, որոնք կպցնում ենք սառնարանի մեջ։ Չգիտեմ, ճիշտ ասած, այս 3 հատն է ինքը ասած կլորիկ, թե 6 հատ է, մի ոպե նայենք։ Ահա աղջիկներ ջան, ստեղ ես կարդացի, որ 3 շարիկ է մեջը, որը նախատեսված է 3-ից 4 ամսվա համար։ Ուրեմն տեսեք, ինքը полностью устраняет запах в холодильнике, ամբողջովին հոտը վերացնում է սառնարանից։ Պլեսենը, բակտերիաները, բորբոս բակտերիաները վերացնում է եւ լավացնում է մթերքի պահպանողականությունը, հա, այսինքն մթերքը ավելի լավ է պահպանվում։ Ահա, ես սա օգտագործեմ եւ անպայման իմ կարծիքով օգտագործելուց հետո կկիսվեմ նույնպես։ Այստեղ վերցրել եմ մինի գուպկա ուխոտ զա օբուվյու, որը նախատեսված է զամշի համար, աղջիկներ, ուղղակի ինքը այսպես տեսեք, այս տեսակա, անկեղծ ասած ես այլ բան էի պատվիրել, բայց հաստորեն սխալվել եմ, բայց ոչինչ։ Ստեղ վերցրել եմ մեր ուրեմն մալավտիլինը, որը կարելի ասել ապտեչկայա բոլորի տանը, այն նախատեսված է ամեն տեսակի ցավի, այրվածքների, միջատների, կծածների համար, տան կարելի ասել դեղա տուփ ամբողջ խնդիրների համար նախատեսված։ Եվ քանի որ ինձ մոտ ուբորկայի շրջանն է, ես վերցրել եմ իմ շատ սիրելի, ահա այս ապակին մաքրելու համար նախատեսված անձեռոցիկը, որից ունեմ եւս 2 հատ։ Իդեալական աղջիկներ ջան, մաքրում է հայլիները, ապակիները առանց հետ կթողնելու։ Վերցրել եմ իմ անբաժան ունիվերսալնի անձեռոցիկները, մանկական անձեռոցիկ, օճառներ, ապակիները մաքրելու համար, ահա մեր այս հեղուկը, որը շատ լավն է, շատ անուշ հոտով իդեալական մաքրում է, խոհանոցից մշտապես անբաժան հոտազերծիչ օճառից։ Ուստեղ արդեն մեր մաքրող միջոցներն են, որոնց դուք շատ լավ ծանոթ եք, որոնք ինձ պետք են ու կփրկեն այս շրջանում։ Այսքանը սիրելիներս, մաղթում եմ բոլորիդ հաճելի գնումներ, շտապեք կատարել ձեր գնումները եւ ձեզ ամենայն բարիք եմ մաղթում։